խաղողի ֆիլոքսերա։ Այս անունով միջատը դարձել է Իջմիածնի շրջանի այգիների պատուհասը։ Վնասատուն արագ տարածվելով քայքայում է արմատ ու թուփ։ Աղավնատուն գյուղի Սամվել Հովանիսյանը նախորդ գարնաներ նկատել առաջին նշանները։ Խաղի վազի աճը սկսեց նվազել, թուլանալ, հետո ձեռը սկսեցի իրան դուս եկավել, արմատ չէր մնացել։ Ասում են բան կան, խաղին էլ կա ռակ։ Քիմիական միջոցներով պայքարն արդյունավետ չէր լինի, որոշված է կարանտին հայտարարել, բայց գա գյուղի բնակիչները կառավարության այդ լուծմանը դեմ են։ Այգին ընտիր հարթամ աճ ունի, գերազանց աճ է տալիս, ու ամեն տարի շատ լավ բերք ենք ստացել։ Շատ ջրելու դեպքում ընդհանուր հողատարածքը, որ ծածկվում է, ֆիլոքսերան չի կարող նորմալ զարգանալ, ասենք սերունդ տալ, իր վնասակար պարագաները զարգանում են տարիների ընթացքում։ Գյուղացիները խաղողի քաղցկեղի ահից այգիները քանդելու ծայրահեղ քայլին են դիմում։ Եթե դեմը չառնեն, վնասատու միջատը կսպառնա ամբողջ արարության դաշտի այգիներին։ Որոշել են, այս 11 հեկտար այգիները չեն մշակի առնվազն 3 տարի։ Սկզբից դժգոհություններ եղան, սակայն եթե կառավարությունը, ինչպես իմացանք, այս վերջերս կառավարությունը համաձայն որոշում է կայացրել, ֆինանսական լավ նպաստավոր պայմաններ է ստեղծում գյուղացու համար, գյուղացին ստիպված կքանդի, ուզի թե չուզի կքանդի, մենակ մնում է վարձատրության հարցը, որ կատարվի, տեղում ժամանակին ժողովրդը դժգոհություն չհայտնի։ Այս գարնան էլ խաղողի ֆիլոքսերան կարող էր միլիոնների վնաս հասցնել հողագործներին, եթե շարունակեին մշակել խաղող։ Կառավարությունը կփոխհատուցի գյուղացիների վնասը, միանվակ տրամադրի 3.243.000 դրամ յուրաքանչյուր հեկտարի համար, հողը 3 տարի չօգտագործելու պայմանով։ Կարինե Վարդանյան, Ռուբեն Սարգսյան, ժամը լրատվական, Արմավիր։